Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ես ուզում եմ այսօր անկեղծ շնորհավորեի մեր այսօրվա տոնը, բայց չի ստացվում, ժողովուրդ անկեղծ։ Գիտեք ինչի չի ստացվում, որտեվ մեզանից գողացել են այս տոնը։ Ո՞վ է գողացել։ Ո՞վ ազ նվիրի Արցախը այսօր Թուրքին։ Ո՞վ ա նվեր տվել Դադիվանքը ու Տիգրանակերտը։ Ո՞ւմ շնորհքն է, որ այսօր շուրն ու խումը որատանով ադրբեջանական դրոշ ենք մեկ տեսնում։ Ժողովուրդ, այս հրապարակում 33 տարի առաջ սկսեց մեր ազատագրական շարժումը եւ ավարտվեց հաղթանակով։ Այն ժամանակ պարզ էր ամեն ինչ, մենք ունեինք մեկ թշնամի, դա թուրքն էր։ Այսօր մեր մոտ ներքին թուրքն է մեր թշնամին, գումարվել այն արտաքին մեր բոլոր թշնամիներին։ 3 տարի ա մեզ կերցնում են ցինիկ պոպուլիզմով, ողողել են մեր կյանքը ստով զրպարտությունով, կիսել են ջրբաժաններ են սարքել, սարքել են արհեստական բարիկադներ, որտեղ մի կողմում ազգադավ անհայրենիք դավաճաններ են, այս կողմից պայքարում են մեր հայրենիքի համար, մեր երեխաների ապագայի համար, բավական է, թույլ չեք տալու։ Սիրելի ժողովուրդ, պատմությունը կրկնվում է, ինչպես 100 տարի առաջ մենք բոլորս կանգնած էինք մեր նախնիները պետականությունը մեր կորցնելու առջև, այդպես էլ հիմա է։ Բայց այն ժամանակ մենք հաղթեցինք ու էլի կրելու ենք։ Գիտեք ինչ ենք կրելու, որտեղ էստեղ հավաքված են կամքն ու վճռականությունը, ազգային գաղափարախոսությունը եւ հաղթական ուղին։ Եվ մենք ուզում ենք հայտարարենք, մենք գալիս ենք, որպեսզի վերականգնենք մեր պետականությունը, վերականգնենք մեր հեղինակությունը բոլոր միջազգային ասպարեզներում, մենք գալիս ենք, որ միավորենք մեր ազգը, միավորենք Հայաստանը, կեցե Արցախը, որովհետև մեր անունը պայքար է եւ մեր ճակատագիրը հաղթանակ է։